Բարև ձեզ, այսօր օրնուշպատը եւ դուք դիտում եք իրականում հաղորդաշար է։ Ինչպես եւ միշտ մեր հաղորդման ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարցություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում վերջին 10 օրերի ընթացքում Հայաստանում ներքաղաքական զարգացումներն ունեցան իրենց հետևանքները։ Ինչպես միջազգային հարաբերություններում ու արտաքին աշխարհում, այնպես էլ երկրի ներսում, որոշակի բևեռացում, որի հետևանքներն ու պատողները քաղելու ենք հետո։ Ինչ իրավիճակ է այսօր Հայաստանում, հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրին։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը ազգագրագետ Արտաշես Բոյաջյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բոյաջյան, վերջին 10 օրերի ընթացքում Հայաստանում տարբեր քաղաքական վայրիվերումներ ունեցան, ում այսօր հասել ենք փետրվար 20-ին, թվում էր թե բավականին մեծ հանրահավաք է լինելու, որը կրկին չեղյալ հավայտարարվեց։ Մի խոսքով, այս տեղի ունեցող պրոցեսների ընթացքում զուտ ազգային տեսանկյունից որոշակի խնդիրներ է առաջանում, այլ կերպ ասած ստեղծվում է բևեռացում ու ոչ թե գաղափարի շուրջ, այլ որոշակի երևույթների։ Վերջերս ձեր տրված հարցազրույցներից մեկում դուք նշել էիք, որ տվյալ երևույթները վատ են անդրադառնում ու հիմնային ազդեցություններ կարող են թողնել ժողովրդագրական հիմքով։ Եվ այս դեպքում արդյոք պետական վայրիվերումները, քաղաքական զարգացումները կարող են արտացոլել այն իրավիճակը, ինչ ունենք այսօր Հայաստանում։ Անպայման, որովհետև սա միայն Հայաստանի ներքաղաքական իրավիճակով պայմանավորված չի, ավելի վերցնենք մեծամասշտաբ մակարդակով նայենք գլոբալ առումով, ինչ տեղի ունեցավ մեկ տարի անց հատկապես նախկին խորհրդային հանրապետություններից մեկում, Ուկրաինայում, արդեն հասարակությունը դրանից լավ տեղեկացված է, չեմ ուզում մանրամասնել, բայց ամեն դեպքում դա բերեց Ռուսաստանի սոցիալ-տնտեսական իրավիճակի վատթարացմանը, ռուբլու արժե զրկմանը, նավթի գնանկումը, իսկ մենք գիտենք, որ մեր հանրապետությունից 1.5 միլիոն հայեր աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում և Հայաստանում չկա այդպիսի մի ընտանիք, որ չունենա մեկը կամ հարազատները, այնտեղ չեն աշխատում և գումար չեն ուղարկում Հայաստանի Հանրապետություն, բնականաբար իրենց աշխատած գումարն էլ արժե զրկվեց, եթե իրենք առաջ ենթադրենք միավոր առումով $1,000-ին համարժեք ռուբլիային ուղարկում, հիմա այդ $1,000-ը դարձավ $500, երկու անգամ արժե զրկվեց։ Բնականաբար տեղի ունեցավ գնաճ, տեղի ունեցավ դրամի արժե զրկում դեկտեմբեր ամսին, այսինքն այս բոլորը խտան հանդիսացան մեր հանրապետությունում ներքին քաղաքական լարվածության։ Դրա, այսպես ասած, կատալիզատորը հանդիսացավ հատկապես դեկտեմբեր ամսին նոր տարվա մոդերը, ապրանքների գների թանկացումը, կտրուկ աճը, երբ որ խանութներ փակվեցին և բոլոր առևտրականները, ժողովուրդը խանութները փակեց, այստեղ կառավարությունը արդեն խուճապի մատնվեց։ Մյուս հարվածը, երբ որ տեղի ունեցավ ներքին քաղաքական լարվածության, դա Գյումրիում տեղի ունեցած այդ ահարկու դեպքն էր, այդ առարկը, որը նույնպես արդեն առիթներ, որ ժողովուրդը ըմբոստանար, այստեղ կառավարությունը նույնպես խուճապի մատնվեց, բնականաբար այս բոլորը նախադրյալներ ստեղծին Հայաստանում քաղաքական իրավիճակի փոփոխության համար։ Երբ որ բարգավաճ Հայաստանը հաշվի առնելով ժողովրդի մեջ այս տրամադրությունը, ուզեց քաղաքական ռևանշի գնալ և ժողովրդի մի զգալի հատվածի մոտ, եթե մենք վերցնենք էլեկտորալ առումով բնակչության, կարելի է բաժանել 3 մասի, 1/3-ը դա, այսպես, իշխանության կողմնակիցներն են, բանակ, ոստիկանություն, նախարարություն, այո, 1/3-ը դա պայմանականորեն ընդդիմության կողմնակիցներն են, և էլեկտորատի 1/3-ը, 1/3-ը դա արդեն, ասենք, անտարբերներն են, անտարբերների 2 խումբ կարելի առանձնացնել, անտարբերներ, որոնք ընդրության ընդհանրապես չեն մասնակցում և որևէ քաղաքական ուժի իրենց քվեն չեն տալիս, և կան մարդկանց որոշակի խումբ, որոնք իրենց քվեն վաճառում են։ Եվ իշխանությունը այս գործոնը միշտ օգտագործում է։ Այսօրվա դրությամբ, եթե վերցնենք այս լարվածությունը, հատկապես այն 1/3-ը, որը տրամադրված է, որ ընդդիմությունը կարող է գալ իշխանության, իշխանությունը իր ձեռքը վերցնել, և այս անհաջողության պայմաններում դրանց մի զգալի մասը կարող է նորից արդակախտել Հայաստանից, սա մեկ գործոն։
Երկրորդ գործոնը սոցիալ տնտեսական վատթարացումը, եթե առաջ գնում էին սեզոնային արդարնա աշխատանքի, մենակ տան ընտանիքի արական սերի տղամարդներ գնում։ Այժմ բնականաբար իրան ձեռք չի տալիս, որ ինքը գնա Ռուսաստանում աշխատի եւ գումար ուղարկի, իրան ձեռք է տալիս, որ ընտանիքով տեղափոխվի այնտեղ։ Մանավանդ որ ԵՏՄ-ի մեջ մտնելով նպաստավոր պայմաններ են ստեղծվել, խոսքը նրանց մասին է, որոնք այնտեղ չեն արտաքսվի։ Խոսքը նրանց մասին է, որոնք չեն արտաքսվելու, որոնք ցուլտություն ունեն աշխատելու եւ կարող են ընտանիքներով արդեն տեղափոխվել։ Քանի որ կա աշխատուժի ազատ տեղաշարժի իրավունք եւ համադած ԱՊՀ մյուս հանրապետությունների հետ ավելի արդոնյալ պայմաններում են գտնվում, բացի դրանից հատկապես հիմա նվազել է հոսքը միջին ասիական հանրապետություններից դեպի Ռուսաստանի Դաշնություն, խստացվել է միգրացիոն քաղաքականությունը այդ երկրների նկատմամբ, իսկ Ռուսաստանին պետք է ակտիվ աշխատունակ տարիքի բնակչություն, որպիսի հատկապես հերավոր արևելք այնտեղ, որտեղ որ նոսր է բնակեցված, բնակեցնի եւ Պուտինը հայտարարել է 25 միլիոն պետք է մոտակա տարիներին աշխատատեղ ստեղծվի։ Սրանք բոլոր ընդհանուր գործոններն են։ Եվ մեր հանրապետությունում ազգաբնակչության թվի կտրուկ փոփոխությունները հատկապես համընկնում են անցումային շրջաններում։ Այժմ մեր հանրապետությունում սկսվել է անցումային շրջանի հաջորդ փուլը։ Այսօր ուզում են այդ սահմանադրությունը փոխել։ Իսկ սահմանադրության փոփոխությունը դա բերելու է նորից ավելի բարտացումների։ Պարոն Բեյաջյան, դուք նշեցիք, որ էլեկտորատում բաժանելով 3-րդ մասի իներտ ունենք, իներտ էլեկտորատ, արդյոք ռիսկային հիմնական գոտում հենց այս մարտիկ են գտնվում արտագաղթելու առումով։ Այսինքն այն մարտիկ, ովքեր ունեն այսպես ասած գաղափարական ընդդիմադիր հայացքներ, նրանք դեռ այդ կեցվածքը կպահպանեն երկրում։ Այն մարտիկ, ովքեր այս պահին ունեն գործ, աշխատանք եւ որոշակիորեն իրենց թվում է թե իշխանության մաս են կազմում, կրկին մնում են։ Այ եթե մենք փորձենք հասկանալ իներտ էլեկտորատը մեր բնակչության որքան զանգվածն է կազմում։ Այսօրվա դրությամբ այդ զանգվածը ավելի է մեծանում։ Ընդդիմադիր զանգվածը փոքրանում է, փոքրանում է նաև իշխանական զանգվածը, որովհետև այդտեղ էլ արդեն process-ները այնպես են ընթանում, որ ուզեն չուզեն պիտի արդեն օպտիմիզացիա անեն։ Ես կարող եմ օրինակ ընդհանուր պատկերը, որպեսզի հասկանալի լինի, 20-րդ տարի վերջին ինչքան էր Հայաստանի բնակչության թիվը եւ ինչքան է հիմա մնացել, այդ թվում նաև էլեկտրոնատի զանգվածի կորուստը։ Եթե թվերով խոսենք։ Այո, եթե թվերով խոսենք, ուրեմն 90-ը 2 թվականի, 93 թվականի ընթացիկ հաշվառման տվյալները, այստեղ պետք է հաշվի առնենք, որ Ադրբեջանից շուտ 400 000 հայություն բռնագաղթվածներ, փախստականներ տեղափոխվեցին Հայաստան, արգա բնակչության թիվը Հայաստանի պաշտոնական վիճակագրական տվյալներով եղել է 3 800 000։ Եվ եթե հաշվի առնենք, որ տարեկան բնական աճը, հա, ժողովրդագրական սցենարով վերցնենք, իրատեսական սցենարով կամ կայունության սցենարով, ապա 25 տարվա ընթացքում պետք է բնակչության թիվը ավելանար 1,250,000-ով, այսինքն այժմ բնակչության թիվը մեր հանրապետությունում արգա բնակչության թիվը, եթե հաշվենք կայուն զարգացման դեպքում, պետք է բնակվեր մոտ 5 միլիոն մարդ։ Այ ցույց են տալիս պաշտոնական տվյալներով 3 միլիոն 2014 թվականի դրությամբ, այսինքն արգա իրական բնակչության թիվը մեր հանրապետությունում բագասել է 2 միլիոնով, բայց ես համոզված եմ, որ 3 միլիոնից էլ բագաս մենք բնակչություն ունենք։ Համենայն դեպս ավելի քիչ է արգա բնակչության թիվը։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Մի քանի փուլ է տեղի ունեցել արտագաղթի։ Առաջին փուլը հիմնականում Հայաստանից արտագաղթեցին փախստականները, հիմնական զանգվածը Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության տարիներին, եւ գաղթեցին սպյուրկահայերը, որոնք 60-ական թվականներին էին եկել Հայաստան, նրանք եվրոպական երկրներ գաղթեցին։ Բաքվից եկած հայության մի զգալի մասը Ռուսաստան, Ուկրաինա, Ղազախստան եւ արտասահմանյան երկրներ։ Հաջորդ փուլը արտագաղթի մեծ խոսք, որ տեղի ունեցավ մեր հանրապետությունից, դա 99 թվականի հոկտեմբերի 27-ի դեպքերից հետո էր, այսինքն էլի քաղաքական անկայունություն, երբ որ մարդիկ չէին տեսնում պետության զարգացման հեռանկարները։ Հետո 21-րդ դարի սկզբին, արդեն 2001, 2002, 2003 թվականներին սկսեց կայունանալ, եւ այդ ժամանակ ընդհանուր
շուկայից ելնելով տնտեսական աշտերի ունեցավ Ռուսաստանում, ինչը անդրադարձավ Հայաստանի, հիմա ասում են Ռոբերտ Քոչարյանի տարիներին, Ռոբերտ Քոչարյանը այդտեղ ոչ մի կապ չուներ, ուղղակի Ռուսաստանի տնտեսությունը շեշտակի աճել էր եւ Հայաստան մուտք եղած գումարների քանակը ավելացել էր, այսինքն տարածաշրջանային զարգացումները ազդեցություն են թողել լինել Պողոս Պողոսյանը, էլի պիտի ինքստիկյան մեր հանրապետության տնտեսությունը զարգանար։ Երրորդ արդագաղթի տեմպը տեղի ունեցավ 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ որ մենք նայում ենք 2009 թվականի տվյալներով մեր բնակչության թիվը 3,227,000 էր, 2014 թվականին այդ թիվը նվազեց, հասավ 3,027,000-ի, այսինքն ճգնաժամի տարիներին եւ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին մենք ունեցել ենք բնակչության թվի անգում, այսպես ասած, մոտավորապես 230,000-ով, որը մոտ հավասար է Գյումրի քաղաքի բնակչության թվին, այսինքն մի մեծ քաղաք, երկրորդ քաղաքի չափ բնակչություն կորսվել է, եւ ՎԱՏ-ը գիտեք, որ այսօր տոնում են ցեղասպանության 100 ամյակը 1915 թվականից, որ հայերին թուրքական բանակը կոտորել է, բայց ոչ ոք չի ասում, թե այս որ 2 միլիոնից ավել հայության մենք կորուստ ունեցանք, հա, դա ես հաշվում եմ կորսված հայություն, որոնք դրսում են գնացեն տանիքներով ապրում են, որտեղ Ռուսաստանի դպրոցում հայկական դպրոցներ չկան, երեխաները պիտի սովորեն ռուսերեն, երրորդ ցերունդը հայերեն լեզուն կմոռանա, իսկ դա ի՞նչ է նշանակում, որ նա իր ազգային պատկանելությունն էլ կփոխվի, յանը կդառնա ով, ինչպես հիմա ասենք ով է հիշում Հայաստանում ապրող հայությանը, որոնք միջնադարում գաղթել են այնտեղ, կամ Ուկրաինայում գաղթած հայությանը, դրանք միայն պատմության գրքերում են գրվում, այսինքն միայն պատմությունից հայտնի է, որ նրանք այդտեղ ապրել են հայեր, նույն ձևի եւ դա էլ հայատապում է, սա էլ ինչ որ այդտեղ կարելի ասել ցեղասպանության մի հատ նման մի հատ բան է, եւ հիմնական պատճառներից մեկը այստեղ մի քանիսն են, դա եւ հանրապետության աշխարհագրական դիշքն է, եւ հանրապետության տրանսպորտային կոմունիկացիաների անմատչելի օգտագործումն է, անմատչելի չի, որ մարդիկ օգտագործեն, սրան գումարած նաեւ իշխանությունների բարած այն քաղաքականությունն է, որը մենք տեսնում ենք մոնոպոլ տնտեսության ստեղծումը։ Բարի, պարոն Բրեջան, այս գործընթացներում արդյոք հստակ պատկեր կա, դե Հայաստանի որ տարածքներից են առավելապես միգրացիոն հոսքերը ակտիվ լինում, նկատի ունեն բնակավայրերը, ու արդյոք այս անկայուն իրավիճակը նաև որոշակյուն խթան է հանդիսանում ներքին միգրացիայի։ Իհարկե, ճիշտ է, լավ հարց։ Եթե վերցնենք, ելի հիմնական արդագաղթը քաղաքային բնակավայրերից է, իսկ պետության ողնաշարը հիմքը դա քաղաքն է, ինչքան քաղաքային բնակչության թիվը բարգասում է, այնքան պետության հզորությունը նվազում է, էլի թվերով խոսենք, երկրաշարժից առաջ Հայաստանի բնակչության թիվը, եթե վերցնենք 3,600,000-ի պայմաններում 2,400,000-ից ավելին բնակվել է քաղաքային բնակավայրերում, այսինքն շուրջ 68%-ը քաղաքաբնակներ են եղել եւ մնացածը գյուղաբնակներ են եղել, այսօրվա դրությամբ ուրբանիզացման մակարդակը նվազել է, 61%-ն է քաղաքներում բնակվում և 39%-ը, սա պաշտոնական տվյալներով, զուտ պաշտոնական տվյալներով, եթե ոչ պաշտոնական տվյալներով վերցնենք, 50%-ը քաղաքներում է ապրում, 50%-ը գյուղական բնակավայրերում, եթե վերցնենք այժմ հանրապետության բնակչության ուրեմն քաղաքային բնակչության թիվը ներգրավում է 1,809,000, դրա 1,100,000-ը բնակվում է միայն Երևան քաղաքում, իսկ այ մնացած քաղաքներում իրար հետ վերցրած ապրում են այնքան, ինչքան որ Երևան քաղաքում, արդեն պատկերը հասկանալի է, թե այսօրվա դրությամբ Հայաստան այդ առումով նման է մի հատ մեծ գլխով, հա, այդ ռախիտ գլխով երեխայի, որի գլուխը շատ խոշոր է, իսկ մարմինը շատ փոքր է, Երևանը այդ խոշոր գլուխն է, որտեղ ներքին այդ միգրացիա է այդտեղ կա, նաև յուղական բնակավայրից եւ այլն գնում են այնտեղ, ամենաշատը այդ առումով դժվարացե Շիրակի մարզը եւ Լոռու մարզը քաղաքային բնակչության թվի նվազման, 87 թվականին Շիրակի մարզ ունեցել է 360,000 բնակիչ, քաղաքային բնակչության թիվը 240,000-ից անցել է, իսկ այժմ պաշտոնական տվյալներով ասում են Գյումրին ունի 123,000, այս վերջերս 114,000 է, բայց առկա բնակչության թիվը ավելի քիչ է, դե Արտիկն ու Մարալիկը քաղաքային բնակավայրեր, նույնտեղ այնտեղ բնակչության թիվը շատ քիչ է, այսինքն եթե խորհրդային տարիներին Շիրակի մարզում ուրբանիզացման մակարդակը շատ բարձր է եղել, 72%,
Հիմա ուրբանիզացման մակարդակը արդեն միջին է, 49-50%, այսինքն գյուղական բնակչության թիվը ավելի շատ է, արգա, եթե ոչ պաշտոնական տվյալները վերցնենք, եթե պաշտոնական տվյալներն ենք վերցնում, արդեն 50-50 է մոտենում, 50% գյուղական բնակչություն, 50% քաղաքային բնակչություն. Այդ առումով արտագաղթի տեմպը պաշտոնական տվյալներով շատ քիչ է Արարատյան դաշտի գյուղական բնակչության մոտ, ասենք Արմավիրի և Արարատի մարզերում, իսկ դա պայմանավորված է նրանով, որ բանջարապոստանային կուլտուրաներով հա հիմնականում ամբողջ Հայաստանում իրենք են ապահովում, աշխատանք ունեն, աշխատանքով ապահովված են, եկամուտն էլ համեմատաբար լավ է, ասենք 1 հեկտար ցորեն աճեցնողը և 1 հեկտար պոպինդոր աճեցնողը, եկամուտները շատ տարբեր են, բնականաբար Շիրակի մարզում ցորեն չի աճում, արտագաղթը մեծ թիվ է կազմում բարձր լեռնային գյուղական բնակավայրից, և Հայաստանի ներկայիս կառավարությունը և նախին, հատկապես այդ առումով մեծ ներդրում ունեցան ջավախկահայությանը, հայաթափման կորուստում մեծ ներդրում ունեցավ դաշնակցությունը, որ ամեն ինչ արեց Հայաստանում ընդունեն երկխաղաղակացության օրենք, այդ երկխաղաղակացության օրենքի ընդունման պայմաններում ջավախի հայությունը, դիգիտենք Վրաստանի և Ռուսաստանի հարաբերությունները ինչպիսի էին, ընդունեցին Հայաստանի քաղաքացիություն և Հայաստանից արտագաղթեցին, գրանցվեցին Հայաստանում իրենց բարեկամների հարազատ բնակարանների վրա, ձեռք բերեցին Հայաստանի քաղաքացիություն և արտագաղթեցին Վրաստան, իսկ Վրաստանում վերջին տարիներին ջավախում հատկապես ինտենսիվ կերպով ավելանում է թուրք ազգաբնակչության թիվը, ես ընդհանուր պատկերն եմ ուզում ասեմ, թե տեսեք ինչ վիճակում ենք մենք հայտնվել, այդ խորհրդային տարիներին ադրբեջանցիները կազմում էին ամբողջ Վրաստանի ազգաբնակչության 4-5%-ը։ Հիմա Վրաստանում ավելի շատ ադրբեջանցիներ են ապրում, քան հայեր։ Վրաստանում ապրել են 450,000-ից ավել հայեր, որից 200,000-ը բնակվել է, ասենք, Թիֆլիսի քաղաքում։ Հիմա նրանց թիվը շատ ավելի քիչ է, 70,000 է պաշտոնական տվյալներով։ Հարավային Կովկասում, ուրեմն 20-րդ դարի սկզբին, եթե վերցնենք, ամբողջ հայության թիվը եղել է 1,400,000-ից ավել։ Ադրբեջանցիները, այն ժամանակ ադրբեջանցի չեն ասել, ասել են Կովկասի թաթարներ, 1,700,000 են եղել։ Մենք վրացիներին գերազանցել ենք, Վրաստանում շատ քաղաքներ, Գորին, Թելավին, Սխնախը, սրանք բոլորը հայաբնակ քաղաքներ են եղել, 70-80%-ից ավելին հայեր են եղել, նույնը Թբիլիսին հայաբնակ քաղաք եղել, նույնը Բաքվում ավելի շատ հայեր են ապրել, քան ադրբեջանցիներ են ապրել։ Ու խորհրդային կարգերում հասկանալի պատճառներով հայերի թիվը ընդհանուր այդ հանրապետություններում նվազեց, բայց Հայաստանի Հանրապետությունում ավելացավ։ Այժմ, եթե վերցնենք Հարավային Կովկասում ամբողջ ադրբեջանցիների թիվը 9 միլիոնից անցնում է, հայերի թիվը երկրների շարքում մենք զիջում ենք, հիմա մենք զիջում ենք եւ ադրբեջանցիների եւ վրացիների թվականին, բացի դրանից ադրբեջանցիների թիվը այնքան է, որքան Հարավային Կովկասում ապրող մնացած բոլոր ազգություններին։ Այստեղ մի աշխարհագրական առանձնահատկություն կա, Հայաստանը հյուսիսից եզերող մի քանի շրջաններ, Բոլնիսը, Մարնեուլը, Դմանիսը, այդտեղ ադրբեջանաբնակ գյուղեր են, հատկապես Վրաստանի հարավ արևելքը, միայն ջավախքն է հայաբնակ այդ հատվածը, բայց հիմա Ախալցխայում եւ Ախալքյալագում, բանը Թբիլիսի կարծ երկաթգծի կառուցման առումով, այնտեղ նույնպես թուրքերի թվականակը ավելանում է, արևմուտքից թուրքերը, հյուսիսից էլի թուրքերն են մեծականակ, արևմուտքից, արևելքից էլի Ադրբեջան, այսինքն երեք կողմից շրջապատված ենք եւ մնում է մի հատ նեղ միջանցք Իրանի հանրապետությունից, իսկ ազգաբնակչության ազգերի թվի փոփոխությունը ի վերջո բերելու է քաղաքական քարտեզի վերաձևմանը, եւ անցած տարվա օգոստոսի տեղի ունեցող իրադարձությունները պայմանավորված են նաեւ էթնոժողովրդագրական իրապայմանների փոփոխությամբ։ Ես ինչի համար եմ ասում, որ սա մենք պիտի մեր աչքի առաջ ունենանք եւ ապահովենք ներգաղթ։
Լավ, այս դեպքում ինձ հետաքրքիր է, ինչպես կարելի է հարցին լուծում տալ։ Մեկ կողմից ունենք բավականին մեծ տեմպերով զարգացող միգրացիա, մյուս կողմից ունենք Սփյուռքի նախարարություն, Արիտուն ծրագիր եւ այլն, այսինքն ներգաղթ ապահովելու համար դա բավարար է, թե պետք է ստեղծել մեխանիզմներ, որոնք կխթանեն ազգաբնակչության աճը ներսում։ Այսինքն խնդրի լուծում պետք է տալ ներսում, կանխարգելելով միգրացիան, թե ներգաղթ առանց ներգաղթի հարցին լուծում չի կարելի տալ այս դեպքում։ Դեմը Սփյուռքի նախարարությունը իր խնդիրը չի լուծում, եթե բնակչության թիվը Սփյուռքի նախարարության այդ բանով 4 տարվա ընթացքում բնակչության թիվը 230 000-ից ավել պակասել է Սփյուռքի նախարարությունը, ինչի համար է Արիտուն բերեն աստեղ մի 2 ամիս 3 ամիս ամառը մնան Հայաստանում, գնան, հա, դա արմատական լուծում չէ խնդրին, այդտեղ չարժե այդքան էլ մեծ գումարներ ծախսել։ Գլխավոր խնդիրը ինչու՞մն է կայանում։ Նախ անհապաղ պիտի լուծում տրվի Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Ցավոք, Լեռնային Ղարաբաղի խնդիրը հայերի եւ ադրբեջանցիների ձեռքը չէ, դա ավելի խոշոր տերությունների ձեռքն է։ Ես ուզում եմ ասենք իրատես լինենք, էլի։ Երկրորդը, շատ արագ կերպով պետք է կառուցվեր երկաթուղին դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն, ամեն գնով գումարներ չխնային։ Հիմա շատ կարևոր է հյուսիս-հարավ ճանապարհը, որ կառուցում են։ Անհապաղ կերպով պետք է աշխատի երկաթգիծը։ Պետք է ապաշրջափակի Թուրքիան, այսինքն Գյումրի Կարս երկաթուղին պետք է աշխատի։ Եվ մոբիլիզացվի ուժերը սպառող հասարակությունից, այսօր Հայաստանի այդ կռիվը ինչի մեջ է գնում։ Կռիվը գնում է արդադրող հասարակության եւ սպառող հասարակության մեջ։ Սպառողը գերազանցում է։ Այսինքն Գագիկ Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պայմանականորեն ընդունենք, որ սա ներկայացնում է արդադրողների շահերը։ Սերժ Սարգսյանը պաշտպանում է հիմնականում ներմուծող մոնոպոլիստների շահերը, եւ այս երկուսը իրար հետ կռիվ են տալիս։ Եթե ներմուծողները շահեցին, ուրեմն մեր վիճակը ավելի կվատանա։ Եթե արդադրողներն են, այո, եթե արդադրող զանգվածը, որտեղ կա ազգաբնակչության օրենք, եթե դու անընդհատ աշխատատեղեր ես ստեղծում, աշխատատեղի բացումը բերում է աշխատուժի ավելացման, իսկ աշխատուժի ավելացումը բերում է բնակչության թվի ավելացման, այստեղ պարս ասենք հնդիներ, իսկ եթե դու սպառող հասարակություն ես ստեղծում, սպառող հասարակության դեպքում բնակչության թիվը էլի նվազելու է։ Այսօրվա իշխանությունները երբեք իրենք չեն խթանի արդադրությունը, ուզենան էլ չեն խթանի, որովհետև նախ չունեն իրանք այդ կադրային բազան, երկրորդն էլ իրանք այդ ցանկությունը չունեն, որովհետև եթե իրենք արդադրողների շերտը ստեղծեցին Հայաստանում, իրենք մի օր իշխանության չեն մնա, զրկվեն իշխանությունից։ Այսինքն երբ որ մարդը ինքստիկյան անկախ է եւ սկսում է ապրանք արդադրել, իր ապրանքը արդադրել, նա չի ենթարկվում, նա ենթարկվում է արդադրության պահանջներին, կապիտալի պահանջներին, ինչ է կապիտալը պահանջում, իսկ ներմուծման վիճակում լրիվ այլ է։ Այժմ Հայաստանը կարելի է բնութագրել որպես առևտրավաշխառուական հանրապետություն, սպառողների, այսպես ասենք, միություն է, իրենից ներգրավում։ Եվ ավելի ցավալի է, որ ասենք արդադրողներին չեն թողնում, որ նույնիսկ Գյումրիում կան թեթև արտասահմանական ձեռնարկություններ, որոնք ժամանակավոր չեն աշխատում, պայմանավորված իրացման շուկայի հետ։ Ինչքանով զգալի կլինի վերջին այս 1-2 ամիսների ազդակը մեր վրա, այսինքն կրկին եւս մեկ հոսքի մենք կարող ենք սպասել, թե ինչ որ լինելու է եղել է։ Այսինքն այս անստաբիլ վիճակը քաղաքական, սոցիալական նոր ցնցումներ բերելու է իր հետ։ Դե ժողովուրդը միշտ սպասումներ ունի, որ պետք է լավ ապրի։ Ամեն դեպքում իր ժողովրդի զգալի հատված նորից հիասթափում է եւ ցկտում է նորից արդագաղթի, որտեղ հացի խնդիր է լուծելու։ Ինքը եթե այստեղ չկարողացավ հացի խնդիր լուծել, պետք է գնա այնտեղ, որտեղ ինքը կարող է այդ խնդիրը լուծել։ Բայց ինչ է տեղի ունենում։ Տեսեք, Որոդան Հեկը, որը պետությանը մեծ եկամուտ է բերում, այդ վերցրին ցանկություն կա տալ ամերիկացիներին, այսինքն վաճառել ամերիկացիներին 250 միլիոն դոլարով։ Այսինքն մեր անկախությունը ընդհանրապես երկիրը երբ է կորցնում իր անկախությունը, երբ որ կորցնում է իր տնտեսական անկախությունը։ Որոշ մարդիկ գիտեն, թե քաղաքական անկախությունով է ամեն ինչ պայմանավորված։ Ոչ, եթե դու տնտեսական անկախությունդ կորցնում ես, ժամանակի ընթացքում կորցնում ես նաև քաղաքական անկախությունը։ Այն ժամանակ, երբ որ այլ ցանցերը սկսին վաճառել, վաճառեցին Ռուսաստանին եւ մեր զգալի ազգային ունեցվածքը տվեցին նաև Ռուսաստանին, դա արդեն ասում էր այն մասին, որ մենք ուզեն չուզեն պիտի ԵՏՄ-ը մտնենք, որովհետեւ մեր տնտեսությունը մերը չէր արդեն ռուսական ձեռնարկություններինն է, Armenteli,
ասենք վիվասել MTS երկաթգիծն են կառավարման տվել, ատոմակայանն են կառավար, սրանք պետության ողնաշարն են, ստրատեգիկ ալյումինի գործարան, մետաղաձուլական ձեռնարկությունները, հանքավայրերը, հլը վերցրեք նայեք, ինչքանն են հայկական ձեռնարկություններ եւ ինչքանն են օտարերկրյա ձեռնարկություններ, բնականաբար այդ մարտիկ նաեւ որոնք լեռնահանքային արդյունաբերությունն է, իսկ սա վերամշակող արդյունաբերություն չի, սա չի կարելի ասել արտադրող արդյունաբերություն, սա հանքային արդյունաբերությունն է, որտեղ շատ քիչ թվով մարտիկ են զբաղված, օրինակի համար 87 թվականին Գյումրիում 45,000 զբաղված էր արդյունաբերության ոլորտում, միայն տեքստիլ կոմբինատում աշխատողների թիվը 23,000 էր, այսինքն համեմատելի չի, եթե վերցնենք արդյունահանող արդյունաբերության մեջ շատ քիչ թվով մարդիկ են զբաղված, ամեն դեպքում ես իշխան հասկանում եմ, իմ վերլուծության տեսնում եմ, որ այսօրվա իշխանություններին հերիք է, որ Հայաստանում ապրեն 1.5 միլիոն մարդ, դրանով իրենք լրիվ կապողվեն իրենց վերարտադրությունը։ Արտակին պարտքի խնդիրն էլ հեշտ կլինի։ Արտակին պարտքի խնդիրը այստեղ կարող են ասել, որ բնակչության թիվը, քանի որ պակասել է, մի մասը ասենք դուրս գրել, որովհետև այդ վարկածը շատ է եւ այլն։ Այո, իհարկե, դա էլ կա, որովհետև կարող է անվճարունակ համարվել։ Պարոն Բոյաջյան, տեսեք, երկրում ունեն գերատեսչություններ, միգրացիոն գործակալություն, Սփյուռքի նախարարություն, հաստատ այլ կառույցներ կրկին կլինեն կառավարության ենթակայության տակ, որոնք միտված են ու պետք է որ կոչված լինեին այս խնդիրների լուծումը գտնելու։ Արդյոք այսօր ունենք ինչ-որ ազգային ծրագիր, որը ուղված կլիներ միգրացիոն այս հոսքերի դադարելու, կամ մեկ ծրագիր, որը պետք է առաջնորդ էր, դրվում է, թե յուրաքանչյուր գերատեսչություն իր իրավասությունների սահմանում գործում է և երբեմն գործում է անտեղի։ Չէ, մենք չունենք ծրագիր, որ ասենք երկիրը կարող է արմատապես փոխել, տեսեք, ասենք Վրաստանում Սաակաշվիլին կարողացավ այդ ծրագիր իրականացնել, այդ այսօր իրենց երկիրը բավականաչափ զարգացում է ապրում, որովհետև կար նպատակ երկիրը զարգացնելու և փոխելու, հստակ ծրագիր։ Մեր մոտ դա հիմնականում թղթի վրա շատ գեղեցիկ գրված է, բայց այդ իրականացնողը չկա։ Այսինքն դա հայեցակարգը զուտ, այո, իրականացնողն էլ ցանկություն չունի, որովհետև այնտեղած իրականացնողները ավելի շատ մտածում են իրենց բիզնեսի մասին, ոչ թե երկրի զարգացման մասին, դա ինչից է երևում, որ ասենք կապիտալի արտահոսքը շատ է, եթե մեծահարուստներ իրենց կապիտալը արտահանում են Հայաստանից դուրս, ուրեմն նշանակում է, որ իրանք նպատակ չունեն այստեղ ապրելու ժամանակի ընթացքում։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, շնորհակալություն զրույցի համար։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հարգելի հեռուստատեսողներ, տաղավարում իմ զրուցակիցը ազգագրագետ Արտաշես Բոյաջյանն էր։ Իսկ մենք հանդիպելու ենք հաջորդ ուրբաթ, հուսամ, որ մինչ հաջորդ ուրբաթ առանց քաղաքական ավելորդ ցնցումների սա իրականում ծրագիրն էր։ Մնացեք մեզ հետ։